Можно здрасте, можно просто пара в дзес. Նրանցից շատերը բժիշկ չդարձան, բայց հիանալի կատարեցին բժշկի առաքելությունը։ Իրենց անմիջական ու սրամիտ հումորով կարողացան բուժել մի ամբողջ ժողովրդի, որ 90-ականներին դժվարին օրեր էր ապրում։ Հիմա զգացողությունը շուտ հատուկ չկա, փորձենք անում, որովհետև միշտ ելույթից առաջ հուզմունք։ Այ ինչպես միշտ Երմին 25 տարեկան է, բժշկականի ուսանողները հումորի վարպետներին ժամադրել էին հարազատ բուհում։ Դուք ինչքանով գիտեք ռուսերեն։ Արմետ Կավեյանի թիմը համարձակվեց նրանց առջև ելույթ ունենալ ու հենց բեմի վրայից իրենց Սոչի ուղարկելու ակնարկանել նորանշանակ ռեկտորին, թե ինչպես ժամանակին Երմիին են ուղարկել։ Երմի, այստեղ գտնվելը շատ պարտավորեցնող է մեզ։ Можно здравствуйте. Можно просто баланс. Դահլիճը պայթեց տափողություններից, ինչպես 25 տարի առաջ սրամտում են Երմիի տղաները։ Այ Ռաֆայել Հովայնիսյան, ես ինչ ես ասում, ու դու կուլտուրական տղարա, ես ու քիաժը ասում, հլը չայ եմ դա, ես ինչ ես ասում։ Բժշկականի ուսանողները տաղանդավոր են ամեն հարցում, կարող եք սովորել բժշկականում ու դառնալ պատգամավոր, նախարար, հումորիստ, ռեկտոր, կեսկատակ, կեսլուրջ, նշում են հայկական ԿՎՆ-ի հիմնադիրներն ու բեմ հրավիրում Արմեն Մուրադյանին։ Տաղանդույթը պետք է շարունակվի եւ Սոչին մնումա ուժի մեջ։ Նրանց մեծարեցին բժշկի խալատներ ու սեփական պատկերով արձանիկներ նվիրեցին, շնորհավորեցին, նրանց համար պարեցին ու երգեցին նույնիսկ բուհի հնդիկ ուսանողները։ Ու բոլորը եւս մեկ անգամ համոզվեցին, ԿՎՆ-ը միայն խաղ չէ, այն նրանց կենսակերպն է։ Հասմիկ Առաքելյան, Հովհաննես Քյոսյան, Առաջին ալիք։